Aju jis Raja Laganam Talis. Talisam. Այլա լիկը պատճառներով Լևոն Ջուլֆալակյանի հրաժարականի պատճառը հավաքականի ներքին խնդիրներն են։ Հունարոմյական ըմբշամարտի հավաքականի երկարամյա մարզչի խոսքով վերջին ամիսներին ըմբիշների հետ տարաձայնություններ է ունեցել մարզումային գրաֆիկի մրցումային կազմի ընտրության առնչությամբ։ Հավաքի ուսումնամարզական պլանը կազմվի իրենց ցանկությունով, մրցումների մասնակցության վայրը կազմվի իրենց ցանկությունով, մրցումների մասնակիցների կազմը որոշվի իրենց ցանկությունով, ովքեր որ մրցումներին պետք է մասնակցեն, մի խոսքով լիկը նման տհաճ երևույթներ, պարզ ասած կազմակերպվում է դավադրություն, ինչն է պատճառը, ինչ որտեղ ինձ հասկանալի է, ինչ որտեղ անհասկանալի է, բայց փաստը մնում է փաստ, որ եթե մարզիկները կիսվում են երկու բևեռի, հավաքականը կորցնում է իրեն ուժը։ Ջուլֆալակյանի խոսքով հավաքականը պարակտվել էր մեկ ամիս առաջ և մասնագետն իր հրաժարականի որոշումը կայացրել է այդ ժամանակ։ Վշգողություններ են եղել Մաքսիմ Մանուկյան, Արթուր Շահինյան և Կարապետ Չալյան Արսեն Ջուլֆալակյան զույգերից մեկ ըմբիշ ընտրելու հարցում։ Բոլորն ինձ համար հավաքականի մարզիկներ են, ինձ համար բացարձակ տարբերություն չկա անուն, ազգանուն, հայրանուն։ Միայն ինձ հետ աշկրել է հաջողությունները, հաղթանակները, մեդալները։ Դրա համար, եթե որևիցե մեկը կարծում է, որ նման պարագայում կողմնապահություն է, դա իրեն ենթադրությունը։ Ես իմ գործով եմ ապացուցել, որ ես կողմնապահություն չեմ անում, այլ գնում եմ մեդալներ։ Լևոն Ջուլֆալակյանը հունարոմյական ոճի հավաքականը գլխավորում էր 1999-ից։ Ավելի քան 20 տարվա ընթացքում նրա գլխավորությամբ Հայաստանի հավաքականը 7 անգամ նվաճել է աշխարհի առաջնության ոսկե և 14 անգամ Եվրոպայի ոսկե մեդալ։ Ոսկե, արծաթե և բրոնզե մեդալներ են եղել Պեկին 2008-ում, Լոնդոն 2012-ում և Ռիո 2016-ում։ Ջուլֆալակյանը հրաժարական ներկայացրեց ազգային հավաքականի համար կարևոր շրջանից առաջ. «Մեր թիմը պատրաստվում է աշխարհի առաջնությանը, սակայն առանց գլխավոր մարզչի»։ Մշամարտի ֆեդերացիան դեռևս չի հայտնել, ով է գլխավորելու թիմը սեպտեմբերի 14-ից 22-ը Ղազախստանի մայրաքաղաք Նուրսուլթանում կայանալիք աշխարհի առաջնության ժամանակ։ Գրիգոր Ավետիսյան, ժամը լրատվական։